Գանձակի համար երկու միջնակարգ դպրոցում մայիսի 10-ին տոնական տրամադրություն էր։ Դպրոցի առաջինից 12-րդ դասարանցիները եւ ուսուցիչները համատեղ մասնակցեցին մայիսյան հաղթանակներին նվիրված ֆլեշմոբին։ Առաջինից 5-րդ դասարանցիները կավճանկարչությամբ արտահայտեցին պայծառ խաղաղ երկնքի տակ ապրելու, սովորելու եւ ստեղծագործելու իրենց ցանկությունը։ Всем тем, которых забывать нельзя. Իսկ ահա 6-րդից 12-րդ դասարանցիները եւ ուսուցիչները միասին հայկական երագույնը պարզած քայլերտ կատարեցին դեպի Գանձակի մեծ հայրենականի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձան։ Այստեղ ծաղիկներ խոնարեցին եւ հարգանքի տուրք մատուցեցին հանուն խաղաղության իրենց կյանքը զոհաբերած հայրենակիցների հիշատակին։ За годом год из боя снова в бой Слетали вновь салюты над Москвой И, завершив победою войну Планете всей вернули мы весну Окончен тот великий смертный бой Синеет мир на небо над тобой Над вечной нашей матушкой рекой Над славною солдатской головой. Նմանօրինակ միջոցառումները, ինչպես նշեց դպրոցի տնորեն Անուշ Բարսեղյանը, աշակերտների համար լավագույն դասն են, որ պատմում են ոչ միայն նախնիների սխրանքների մասին, այլև սովորեցնում են լինել իսկական հայրենասերներ և խաղաղությունն ընկալել որպես ամենակարևորը բոլոր մեծագույն բարիքներից։ Անահիտ Կարեյան, Արման Պետրոսյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։